Ճկուն ճյուղերում մարդկային կյանքեր են, նախշազարդ կանաչ տերևներ։ Բարու տերևներն ամենաշատն են։ Սիրո նուրբ տերևներն ու վախի տերևները սովորաբար աճում են ինչ-որ տեղ, ներքևում։ Նրանք քիչ են։ Հավատարմության տերևները գուցե ոչ շատ գեղեցիկ, բայց հավանաբար ամենաանհրաժեշտն են։ Կան տերևներ, որոնք նման չեն այլոց և ոչ էլ նկարագրված են որևէ հերբարիումում։ Նրանք հազվադեպ են հանդիպում ու վերջիններիս հարկավոր է առանձնահատուկ կերպով փայփայել։ Քամուց օրորվում են համառ, ճկուն ճյուղերը, բայց վաղ թե ուշ կգա աշունը։ Կթափվեն ժամանակի ընթացքում դեղնած տերևները ու շատ կարևոր է, որ գորգի նախշը, որի վրա իջնում են տերևները, լինի պայծառ, հնչեղ ու մաքուր։ Դա շատ կարևոր է գալիք գարնան համար։